Սեպտեմբերի 11-ին սպասվող եղանակային պայմանների մեկնաբանմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը։ Բարև ձեզ։ Սեպտեմբերի 10-ին հանրապետության տարածքի մեծ մասը կշարունակի գտնվել անտիցիկլոնային դաշտի ազդեցության գոտում, բացառություն կկազմեն Սյունիքը եւ Արցախը, որտեղ դեռևս կզգացվի Կասպի ծովի վրա պտտվող ցիկլոնի ազդեցությունը։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ անպամատության հիմնական կուտակումները գտնվում են Սյունիքի եւ Արցախի հատվածում, մյուս շրջաններում պարզ երկինք է։ Այսպիսով առաջիկա օրվա ընթացքում մարզերի մեծ մասում առանձնատեղումների եղանակը կպահպանվի, բացառություն կկազմի Սյունիք-Արցախ հատվածը, որտեղ կեսօրից հետո առանձին հատվածներում կտեղա անձրև։ Օդի ջերմաստիճանը շրջանների մեծ մասում վաղը ցերեկային ժամերին կբարձրանա եւս 2-ից 3 աստիճանով։ Շիրակի մարզում սպասվում է առանձնատեղումների եղանակ, գիշերը 3-ից 8, ցերեկը 19-ից 24 աստիճան տաքություն է։ Տեղումներ չեն սպասվում նաև Կոտայքում, լեռնային գոտիներում գիշերը 5-ից 8, ցերեկը 21-ից 23 աստիճան տաք է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 12-ից 14, ցերեկը 23-ից 27 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքի մարզում կայուն եղանակը կպահպանվի, գիշերը 5-ից 9, ցերեկը 17-ից 21 աստիճան տաքություն է։ Տեղումներ չեն լինի նաև Լոռիում, գիշերը մարզում 4-ից 8, ցերեկը 17-ից 21 աստիճան տաքություն է։ Տավուշում գիշերը պետք է սպասել 7-ից 12, ցերեկը 20-ից 24 աստիճան տաքություն։ Արագած օդի մարզում առաջիկա օրերին առանձնատեղումների եղանակը պահպանվելու է, լեռնային գոտիներում գիշերը 3-ից 8, ցերեկը 18-ից 20 աստիճան տաքություն է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 11-ից 15, ցերեկը 26-ից 31 աստիճան տաք է։ Արարատյան դաշտում շարունակում է տաքանալ, տեղումներ չեն կանխատեսվում, Արարատի մարզում գիշերը 13-ից 17, ցերեկը 30-ից 32 աստիճան տաքություն է։ Արմավիրում գիշերը պետք է սպասել 10-ից 15, ցերեկը 30-ից 32 աստիճան տաքություն։ Բայերձորի մարզում օրը կանցնի առանձնատեղումների, լեռնային բնակավայրերում գիշերը 4-ից 7, ցերեկը 22-ից 25 աստիճան տաք է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 13-ից 17, ցերեկը 28-ից 31 աստիճան տաքություն է։ Սյունիքի մարզում վաղը անպամած է, առանձին հատվածներում սպասվում է անձրև։ Հովտային գոտում գիշերը 14-ից 18, ցերեկը 20-ից 24 աստիճան տաք է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 9-ից 14, ցերեկը 15-ից 19 աստիճան տաքություն է։ Արցախում սպասվում է անպամածություն, առանձին հատվածներում նաև անձրև։ Գիշերը 14-ից 19, ցերեկը 18-ից 23 աստիճան տաք է։ Մայրաքաղաքում սպասվում է առանձնատեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը գիշերը 13-ից 15, ցերեկը 29-ից 31 աստիճան տաքություն է։ Սրանք են եղանակային վերջին կանխատեսումները, կհանդիպենք վաղը։